Օհիդաբյուրոյի անդամ եւ ազգային ժողովի պատգամավոր Վահան Հովանեսյանի դիտարկմամբ Լեռնային Ղարաբաղում բնակչության, պետության եւ քաղաքական ուժերի օրակարգը էապես տարբերվում է Հայաստանից։ Օրակարգային այս տարբերությունները հնարավոր է դարձնում Արցախում Օհիդա իշխանություն համագործակցությունը։ Այս մասին Վահան Հովանեսյանը խոսել է լրագրողների հետ հանդիպման ժամանակ, անդրադառնալով դաշնակցական Արթուր Աղաբեկյանին ԼՂՀ փոխվարչապետ նշանակելու հարցին։ Արցախում բոլորովին այլ իրավիճակ է։ Արցախում դաշնակցություն, իշխանություն, հարաբերությունները բոլորովին այլ մակարդակի վրա են։ Հայաստանում դաշնակցության հարաբերությունները իշխանության հետ պարտադիր չի, որ կրկնվեն Ղարաբաղում։ Եվ իմիջի այլոց վերջին 20 տարվա ընթացքում դա շատ հաճախ է տեղի ունեցել։ Օրինակ, երբ դաշնակցությունը հետապնդված էր Հայաստանում, ձերբակալումներ, գրասենյակների առգրավում կամ կուսակցության արգելում, Ղարաբաղում նման պատկեր չկա։